Տղամարդիկ միշտ բոլորը սիրում են։ Հա, ես դա միշտ ասել եմ։ Գեղեցիկ սեռը դա տղամարդն է։ Իմ համար։ Այ իհարկե, կանայք մեր հակառակ սեռն են։ Իրենք գեղեցկուհի սեռն են, մենք գեղեցիկը։ Երբ որ իրականում ասեմ, հա, գեղեցիկ սեռը դա տղամարդն է, որովհետև տղամարդը հենց ինքը իրականում սիրուն է տեսակով, հեշտ է աշխատելը, որովհետև մենք ընդամենը ընդգծում ենք տղամարդու գեղեցկությունը։ Հասկացա, հա։ Մենք ինչ ենք անում, առավոտ հելնում մի հատ, առավոտ հելնում մի հատ լվացում, լողանում, տանից դուրս են գալիս։ Անդառնալի բան չի, էլի ոնց որ, Կաչի, դաժե եթե մորուքը մազը պահում ես դեմքիդ, էլի լավն է, հա, հասկանում։ Ես հասկացա ինչ նկատի ունես, էլի աղջկան օրինակ պետք է, չէ, քսվածնել բան։ Հա, հա։ Կենդանական աշխարհին նայ, այսինքն ձկների ворցը մի հատ նայ, ասենք սիրամարգի ворցն է, էգը ինչ հավ է։ Դե համար միշտ ворցը դա տենց ուրիշ է, լավն է որ։ Մի հատ սենց խոսք է, աղջիկը մամային ասում կուզեի պապայի պես սիրուն լի։ Ասում ոնց խի բա մամա վատնա։ Մամա նայ պապան լվացում տանից դուրս է գալի, մաման ինչքան ժամանակ է պատրաստ, դες մի հատ խոսք է, չէ։